Ցավում եմ, շատ եմ ցավում, որ մեկը Տիգրանը Քոչարյան միացել է այդ մրցավազքի այդ տոներով, բովանդակությամբ քննարկմանն ու առաջ տանելուն, բայց շատ տրամաբանական բան է տեղի ունենում։ Հայաստան դաշինքի ներկայացուցիչները, ովքեր ըստ էության իրանց լիդերի կողմից հռչակված ընտրություններին մասնակցելու պատրաստակամությունից հետո տրամաբանորեն պիտի գնան այդ ճանապարհով, իրանց հավանական կոնկուրենտներին խաղից հանելու մեթոդ են գտել։ Խաղից հանելու մեթոդը էս է, օրինակ, ասել դե տես, ասեմ, ես ասել էի, մենք էլ էինք, նախորդին էլ էինք ասել, հիմա էլ ասեմ, այդ մարդկանց պլանը եղել է էս։ Մաքսիմալ ամեն ձևով վիրավորել Մարտուն Գրիգորյանին, անել ամեն հնարավոր բանը, որ Մարտուն Գրիգորյանը չսատարի Վարդան Ղուկասյանին ու իրանց ասած, այսպես ասած, Նիկոլին բերելու այդ մեծ հիմար թեզը, որ ապուշագույն, խայտառակագույն ու հիմնազուրկ թեզ է, բարոյականության մասին այդ թեզի չեմ խոսում։ Այդ թեզին ցենց ոռոգելով տակից նաև ասել, որ ահա տեսակ ախպեր, բա որ ասում ենք այ 26 թվին միակ ընդդիմությունը եւ այլն եւ այլն։ Սա է գլոբալ պլանը։